Կիրակի շոքոր էր։ Արևը փայլում էր ոսկեգույն։ Երկինքը բարձ անապ կործվել էր քաղաքի վրա, որպես կապույտապսը։ Նվագում էր շտախումը։ Մարտիկ կիրակնորյա գույնից գույն շորերով հետեվում էին նրան։ Ամբողի մեջ խրռնված մեծ massamp երաշտախմբի առաջնակից երեխաներին ծվարդ խրաղճանք էր տվման հսկանալի այդ երթը։ 10-12 տարեկան մի տղա։ Հաջի ոնիկեֆենդի մանուկովի պստիկը որ հայտնի էր բոլորին չար բնավորությամբ քայլում էր հաղթական թմբկահարի կողքից եւ իրանձին ցвороականի նշանակելով չափեր տալիս 1 2 1 2 1 2 թափորը վերջապես մոտեցավ գավարապետի բնակարանին երաշտախումբով նվագեց բոժոցարը հա. գավարապետը ելավ պատժ կամբ ուրա բացականչած ամբոխը գեներալ Ալոշի ղեկավարությամբ ապա տիրեց լրություն մերելային սարսապ բոլորի աչքերը մեխվեցին գավարապետի նա նիհար բարձրահասակ բարակ ձեռնափայտակարծես ծայրին սոխի գլուխ մի երկու վարքյան նայում է վերևից պատաշկան փից ներքևում հավաքված ամբողջին բարձրահասակ գավառապետը ձեռքը բերանին է տանում հազում է երևի ապա չոր կտրուկ զինվորական վայլ հատու հաստատ զայնով սկսում է խոսալ պատարազմ կայսեր վիլհելմ II մեր պարտքն է ցարալ հայրենիքին ու գահին կեցը կորչի ուռա Նորից արձագանքում է ամբողը, նորից նվագում է երաշտախումը բոժացարը։ Եվ ահա նորից է դուրս գալիս մազութի համոն։ Խաղակացիների դեմքը փայլում է բարձանկից, փթում են իրցիների դեմքը, որպես բացված մի վարդ։ Ինչ պիտի աներ, ասացեք խնդրեմ, նայ իրան այդ քաղաքը, եթե չլիներ Համոհամբարծումովիչը։ Այդ լույսի կարավարիչ մազութի համոն կկորչեր, ոտնատակ կլիներ, կթաղվեր դիտության աման խավարում։ Ամենտեղ նա է։ Ամեն դժվարինը պقمնա պիտի։ Մեննա սայլը ցախից աներ։ Այդ պես հայժում քաղաքացիների կողմից նա մազուտի համոն ամենայն պատրաստակամություն հայտնեց։ Մինչ վերջին կաթիլարյունը կրվելու հասկանում էր Համոհամբարծումովիչը, թե որտեղ ինչ լեզվով է հարկավոր խոսել։ Ոսի լեզու ուներ Համոհամբարծումովիչը մազուտի համոն։ Մազուտի համոից հաճո շնորհակալություն հայտնեց երախտապարտ քաղաքացիներին գվարապետը ապա առաջարկեց ծրվել տները զբաղվել առողջագործերով գեներալ Ալոշա Համո Հմբարծումովիչը Օսեփ Նարիմանովը եւ բրիժկը հราวիրեցին վեր ճաշի Ժողովուրդը ծրվեց գնացին որը տուն ճաշի որը Յեգոր Արզումանովի կամ տելեֆոն սեթոյի սրճարանը ոմանք էլ գրքին քաղաքային այգի մերադարցան օրվա մնացած մասն այնտեղ անցկացնելու